J'aimerais les barbouiller ce gris environ d'abord. Մայիսին հայհանդիսատես 95-ամյա Ազնավուրի համերգին կգնա։ Աշխարհահռչակ շանսոնիեի հիշատակին և Հոբելյանին Երևանում կհավաքվեն աշխարհահռչակ երաժիշտներ։ Ինչպես ասում էր Շարլ Ազնավուրը, ես 100% հայ եմ և 100% ֆրանսիացի։ Բազմիցս արվել են, փորձեր եղել են, որ արվել են նաև մեր տեղացի, մեր հայ երկիշների հետ են համագործակցել, բայց այս անգամ փորձեցինք անել այսպես, որ ամբողջ աուրան լինի Ազնավուրյան և Փարիզյան։ Բոլոր երկիշները Ֆրանսիայում եւ աշխարհում մեծ ճանաչում ունեն, Հայաստանից նրանց կմիանա Հայկ Պետրոսյանը եւ կվարի համերգային երեկոն։ Patrick Fiori, je pense que tout le monde Համերգին կմասնակցեն բոլորին հայտնի Patrick Fiori-ին, Helen Segarra-ն, Kate Ryan-ը, ոսկե եւ պլատինե սկավառակների արժանացած Lea Castel-ը, Ֆրանսիայի ձայնի հաղթող Սլիմանին եւ Ռաֆի Արտոն։ Համերգը Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում կլինի մայիսի 26-ին ժամը 19-ին։ Հանդիսատեսին Ազնավուրյան անակնկալներ են սպասվում, երկիշներին կնվագակցի Հայաստանի ֆիլհարմոնիկ նվագախումբը։ Համերգային դահլիճում չէ, եւ այլ սպորտային դահլիճում է ֆիլհարմոնիկ նվագախմբի համար մի շարք խնդիրներ է առաջանում կապված ձայնի հետ, սակայն մեր կազմակերպիչները, համալիրի տնօրինությունը պետք է բոլորս այս մեր ընդհանուր Հայաստանում եղած բոլոր ուժերը ներգրավենք, որպեսզի կարողանանք այնպիսի ձայն ստանալ, որը, ինչպես Լուսինեն ասաց, այդ նուրբ իրոք Ազնավուրյան նոտաներին հարիր լինի։ Երկիշները մեկական երգ կկատարեն Ազնավուրից, մեկը սեփական երգացանկից։ Համերգասրահն անչափ Ազնավուրյան կլինի, ասում են կազմակերպիչները։ Վոլոդիա Հովսեփյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։